պարև ձեզ, Արիոմեդյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գրետա Թունբերգն ու ևս 15 երիտասարդներ թատական կորց կհարուցեն 5 երկիներութեն, որոնց շարքին է Թուրքիան։ Բաքու Սահակյան ընդուներ է Մայր Հայաստան 21 հասարակական գազմագերբության ներկայացուցիչները։ Նյու Յորքի մեջ կայացավ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոստնախարարներու հանդիպումը։ Սուրյական բանակը գավելցնե իր ներկայությունը Հալեբի արևմտյան շրջանին։ Եկեր է Իրանի հետ նոր միջուկային համաձայնագիրը կնքելու ժամանակը Բորիս Ջոնսոն։ Մուշի մեջ կընթանան Վանի թագավորության են մնացած պատմական տարածքի պահպանման աշխատանքները։ Գրետա Թունբերգն ու 15 այլ երիտասարդներ սեպտեմբերի 23-ին հայտարարել են, որ իրենք թադիպի դիտան 5 երկիրներ ընդհանրական դակացման թեմ իրենց ծերնապահության համար, որպես մագի երեխայի իրավունքները պայմանատրության խախտում։ Միջազգային իրավապաշտպան Հոսֆելդ իրավապանական գրասենյակի օգնությամբ և Յունիսեֆի համաձայնությամբ հարուցված այս աննախադեպ փողոքը ուղղված է աղտոտող 5 պետություներու թեմ՝ Ֆրանսիայի, Գերմանիայի, Արժանտինայի, Բրազիլիայի և Թուրքիայի։ Հակառակ որ այս պայմանատրությունը ստորագրվել է 30 տարի առաջ, այդ երկիրներու ղեկավարները չեն բավաներ իրենց խոստումները, նշել է 16-ամյա շվեդուհին կլիմայական հարցերում վերաբերվող մագի կատնաժողովի շրջանակներեն ներս, որտեղի կունենա Նյու Յորքի մեջ։ Աշխարհի գրեթե բոլոր երկիրները բացառությամբ Միացյալ Նահանգներու վավերացուցած են այս պայմանատրությունը, որ գնահատես է պաշտպանել երեխաներու առողջությունը ու իրավունքները։ Բոլորը սականադես ենք այն փանին, որ մեր իրավունքները գվոտնահարվին և գմերժվին, ավել ծուցեր է 14-ամյա Ալեքսանդրիա Վիլասենորը Միացյալ Նահանգներեն։ Այս իրավական գործողությունը պետք է թույլ տա առաջնորդներուն հասկանալու, որ գա իրական արդակարգ իրավիճակ, նշեր է ֆրանսացի 16-ամյա Այրիս Թուքեսնը մագի հետաքննող հանձնաժողով։ Այս փողը կհամարվի չջանցված պայմանատրության կամ ընտրական արձանագրության մասը։ 2014 թվականին այն թույլ տվեց երեխաներուն փողոք ներկայացնելու մագի երեխայի իրավունքներու հանձնաժողովին, եթե կգարձեն, որ իրենց իրավունքները կոտնահարվին։ Հանձնաժողովը պետք է հետաքննի ենթադրյալ խախտումները, այնուհետև առաջարկություններ պիտի լան նշված պետություններուն զանոնք դադարեցնելու համար։ Առաջարկությունները բարդաթիր չեն, բայց 44 պետությունները վավերացուցել են այս արձանագրությունը և համաձայներ են հարկել անոնք, նշեր է Մայքլ Հաուսֆելդը, որը նաև հույս հայտներ է, որ առաջարկությունները կլան առաջիկա 12 ամիսներու ընթացքին։ Այն 5 պետությունները, որոնց թեմ ուղղված է փողոքը, նույնպես կմտնեն այդ 44 պետություններու մեջ և կհամարվին աշխարհը աղտոտող պետություններ, ինչպես նաև մեծ ազդեցություն ունին G20-ի մեջ։ Հարց կառաջանա, թե ինչու այդ երկիրներուն և ոչ Միացյալ Նահանգներուն, Չինաստանին կամ Հնդկաստանին, որոնք կհամարվին աշխարհի ամենամեծ արդանեղտողները և չեն վավերացուցած այդ արձանագրությունը։ Հին ինդուստրիա զարգացած երկիրները, ինչպիսիք են Ֆրանսիան և Գերմանիան, պատասխանատու են նախկին ժամանակ կատարված արդանետումներու մեծ մասնապաշտի համար, չնայած անոնք այսօր չեն համարվի չերմոցային գազեր արդանետող խոշորագույն երկիրներ կբնթե Հաուսֆելդի գրասենյակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը իր հերթին այս փողոքի հայցի փոխանցակությունը ներկայացուցել է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներուն և քննարկում ձավալել հարցին լուծում տալու վերաբերյալ։ Արցախի Հանրապետության նախագահ Բաքո Սահակյանը սեպտեմբերի 24-ին ընդուներ է Մայր Հայաստան 21 սոցիալ մշակութային հասարակական գազմագերբության ներկայացուցիչներուն գազմագերբության ղեկավար Քայանե Կասպարյանի գլխավորությամբ։ Ինչպես հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն, քննարկվել են Արցախի մեջ շարք մտձրակրերու իրականացման առնչվող հարցեր։ Երկու շաբթի օրը Նյու Յորքի մեջ տեղի ունեցել է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոստնախարարներ Զոհրաբ Մնացականյանի և Էլմար Մամեթյարովի հանդիպումը ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներ Իգոր Բոբովի, Ստեֆան Վիսկոնդի, Անդրու Շոֆերի և ԵԱՀԳ գործոստնախարարի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերշի մասնակցությամբ։ Հայաստանի արտգործնախարարության լրատվության և հասարակայնության հետ կապերու վարչության փոխանցումը զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի խաղաղ գործընթացին առնչվող հարցերու շրջանակ և քննադատել են ներկայ իրավիճակը։ Հայաստանի արտաքին գործոստնախարարը բարձր քննադատել է ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու և ԵԱՀԳ գործոստնախարարի անձնական ներկայացուցիչի գործունեությունը։ Քննարկման ընթացքին հայկական կողմը կարևորել է զինատատարի ամրապնդման և լարվածության նվազեցման ուղղությամբ շարունակական չանքերու գործադրումը, ներառյալ համապատասխան մեխանիզմներու ներթրման և ամրապնդման միջոցով։ Կողմերը նախանշել են հետագա քայլերը ITV համանախագահներու այցը տարածաշրջան և մոտ ժամանակներուն արտաքին գործոստնախարարներու մագարտակով հերթական հանդիպման անցկացումը։ Ըստ մարդու իրավունքներու մոնիտորինգի սուրյական կենտրոնի դվյալներու սուրյական կառավարական ուժերը կհամալրեն Հալեբի արևմտյան շրջաններուն իրենց հենագետերը։ Մասնավորապես վերջին քանի օրերու ընթացքին տասնյակ ավտոբուսներով զինվորականներ տեղափոխվել են Համայեն, Հալեբ։ Ըստ փորձագետներու մոտ ժամանակներս պետք է ականատես լինեն կառավարական ուժերու կողմը Հալեբի արևմուտքը Թահրիրը Շամիզինյալներեն ազատելու գործողություններուն։
Մեծ Բրիտանիա վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ եկեր է Իրանի հետ նոր միջուկային համաձայնագիրը կնքելու ժամանակը կհայտնի Bloomberg-ը։ Ինչպիսին էլ լանցեր արարքությունները Իրանի հետ հին միջուկային համաձայնագիրի դեմ եկեր առաջարկվելու եւ նոր համաձայնագիր կնքելու ժամանակը։ New York-ի մեջ Sky News-ին տված հարցազրույցին հայտարարել է Ջոնսոնը, անգրգին նշել է, թե ակնհայտ է, որ Իրանը պատասխանատվություն կգրե Սաուդյան Արաբիայի նավթային կարևոր օբյեկտներով վրա հարձակման համար։ Ըսեր է Ջոնսոնը, հավելելով, որ Բրիտանիան կփորձե միավորել մարդկանց և թուլացնել արվածությունը։ Անոր խոսքերով ինքը գշարունակի աշխատել Իրանի և Ամերիկա Միացյալ Նահանգներու միջև լարվածության թուլացման ուղությամբ։ Արևմտյան Հայաստանի Բուրական շրջանի Մուրադքյուղին մեջ կընթանան Կալեհան 2 ջրամ բարեկառուցման աշխատանքները։ Ջուրերու դակ հայտնվելու վտանգ են խուսափելու համար տարածքը բեղումներ կկատարե, որոնց արդյունք հայտնաբերվեր են վանիթակավորությանը պատկանող շուրջ 3600 դարվա բնակավայր, բազմաթիվ անտիկ արտեֆակտներ և կերամիկական իրեր։ Հնեապանության փորձագետը հիշեցուցեր է, որ անցյալ դարի 7 ամիս տևած բեղումներու ընթացքին ի հայտ են բերել զինվորական ավան, վանիթակավորության շրջանի թամբարաններ են, օձի գլուխով աբարանչաներ և բրոնզե կոդիներ, որոնց վրա փորագրված են պատերազմական տեսարաններ։ Հորատման աշխատանքներու արդյունքին գենթաթրվի, որ այս վայրը նորիկ թումբն է։ Այնտեղ գտնվել են բավականաչափ իրեր, որոնք կլեցնեն ամբողջ թանգարանը։ Հայտնաբերված բնակավայրը կբարունակե 4 տարբեր մշակույթի շերտեր։ Վերին շերտը բյուզանդական է, երկրորդ շերտը կգոչվի Ուշերգաթի թարաշրջան, երրորդ շերտը կգոչվի Վանիթակավորության միջին շրջան, իսկ չորրորդ շերտի մեջ Գերևին Վաղ Երգաթի թարաշրջանի հետքեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար համույթ։Ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բասունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։